Բարև ձեզ։ Իմ ձեռքին Փոստի բարեկամ գիրքն է։ Գիրքը Ձմեռ պապն է նվիրել։ Ու ես կարդացել եմ, ինձ շատ դուր է եկել։ Ես իմացա նամականիշը ինչ է։ Կուզե՞ք ձեզ էլ պատմեմ։ Դե գնացիք։ Հին ժամանակներում հեռախոս չկար, ինտերնետ չկար։ Փոստատարը նամակներն է տալիս, փող են վճարում մարդիկ։ Քանի որ շատ թանկ էր, հարուստներն են նամակ վերցնում։ Դա իմանում է Ռոլեթիլը և ստեղծում է նամականիշը։ Չմտածեք, որ շատ հեշտ է եղել։ Շատերը մտածում են, որ ոչինչ չի ստացվի։ Բայց Ռոլեթիլը հաղթեց։ Բոլորին օգնեց։ Նամականիշները ոչ միայն ծրարին են կպցնում, այն նաև հավաքում են։ Այն կոչվում է ֆիլատելիա։ Կան նամականիշներ, որոնք շատ թանկ են։ Այսօր հեռախոս կա, ինտերնետ կա, բայց մարդիկ փոստով նամակներ են ուղարկում կամ հավաքում են նամականիշներ։ Իսկ դուք հավանեցի՞ք պատմությունը։